Հա, բայց ասում այ քեզ գլխի ֆորմա սիրում է։ Օրը քեզ էլ։ Ինձ կլնի մի մտածի։ Ամենադժվարն է բժիշկի բան ունենալը ամենադժվարը։ Խի ես դժվար է։ Նկարում եք։ Դժվար է օրվերին ես։ Չէ։ Հետո կասեմ։ Իրա մոտ անհարմար է։ Կոֆե ունես, ապել, թե պատրաստ եք։ Չէ, հեսա։ Հեսա, մերսի Կամպոտ չի։ Չգիտեմ։ Պլանավորել էի, դա հաճեր, դրա համար որոշեցի գնա ես քայլեն։ Օրվերը երբ կտեսնենք արդյունքը։ Էլի պետքա երկար ճանապարհ անցնի։ Պետքա սկզբից մազերը թափվի մոտ 2 շաբաթից, հետո 3-ից 4 ամսից սկսի աճել արդեն։ Նոր տեղադրած մազերը որ հանել ենք արմատով, արդեն դրանք էլ չեն աճել։ Չէ, հանած տեղը չի աճում, բայց հանվում է հատուկ ձևով, որ հնարավորինս աննկատ լինի հանած տեղերը։ Քանիսից եք վիրահատում, ու վիրահատում չէ, սկսել պրոցեդուրա։ Մի քիչ ուշ եկավ։ 15 րոպե մաշշանը դեմ։ 7-ից քեզ նայել եմ։ Ժամը 7-ից բժիշկը Պարտաջանն այստեղ էր։ Ես տես մի 20 րոպե ուշացա, 22 րոպե 40 վայրկյան։ Պրոցեդուրայից հետո պետք է մաքսիմալ մեղմ խնամել, Հա, պետքա փափուկ լինի շամպույնը, pH-ը ճիշտ լինի, մեջի նյութերը մաշկը չգրգռեն, բայց դա 2 շաբաթից է ինքը այդ շամպույնով լվանում, մինչև այդ ուրիշ ձև է լվանում։ Խնամքը դժվար է այդ հետ պրոցեդուրայի։ Չէ, բացարձակ։ Զուտ լվանալու ձևն է այլ լինում, պետք է ինքը նուրբ ավելի զգուշ լվանա, որը ես բոլոր հիվանդներին ցույց եմ տալի, իրանք սկզբնական շրջանում տես լվանում են։ Այդ առաջի էտապում թե ամբողջ կյանքը։ Չէ, զուտ սկզբի 1 ամիսն է։ Աբել ջան, քեզ հյուրասիրությունն է։ Հա, շնորհակալ եմ։ Բազմաչարչար առավոտից հետո։ Մնաց տեղադրելու փուլը արդեն մեզ։ Իսկ այդ պրոցեսն է դա ցավոտ թե մենակ Նայեք, ինքը հիմնականում ցավազրկման պահն է, աննշան ցավոտ, մնացածը գրեթե ցավ չեմ զգացել, ու կարելի ասել նույնիսկ քնել եմ։ Ես կարող եմ ասել, որ քնել եմ առանց նույնիսկի։